Ես խոսում եմ տգեղ բաներից։ Ես ոչ թե տգեղ ձևով եմ խոսում։ Եղել է դեպք, վստահ եմ ինձ թվում է եղել է, որ վիրավորվեք ինչ-որ մեկնաբանությունից։ Հոպեսին պետք է վերացնել, մեր ազգը պոխվում ես, փչացում ես մեր աղջիկների մտածողությունը, այևի անհանգստանում եմ, որ վերջում կույս աղջիկ չի վրա իրենց, որ տուն տանեն։ Ժահարկվում է ձեր ամուսնալուծված լինելը, երեխաների հետ հարաբերություններ, այսինքն դա շահարկվում է նաև ձեզ, սենց ասեմ, անլուրջ ներկայացնելու փորձերի տեսքով։ Մեր երկրում տղամարդ ունենալու նևրոզա տիրում է։ Այսօրվա իմ հյուրը Լուսի Քոչարյանն է, մարդը, որ պարբերաբար հայտնվում է սենց աղմուկահարույց գրառումների, քննադատությունների ներքո, մարդը գրում է թեմաների մասին, որոնք վերաբերում են բոլորիս կյանքին, բայց չգիտես ինչու բոլորին չէ, որ հաճելի են։ Ուզում եմ այսօր խոսենք այն մասին, թե տնտեսագետ Լուսի Քոչարյանը, ով ունի, եթե չեմ սխալվում, կարմիր դիպլոմ, ինչպես երկու հատ այն էլ, ինչպես հայտնվեց և ինչպես առաջացավ իր մոտ ցանկություն սկսել գրել սեքսի թեմաներով, սեռական հարաբերությունների, սեռական կրթության և ընդհանուր, հա, այդ թեմաներով, որոնք այսպես ասած տաբուավորված են գուցե մինչև հիմա։ Ես ամեն անգամ, Տիգրանե ջան, զարմանում եմ, երբ այդ թեմաները շեշտադրվում են, որովհետև մի տեսակ ոչ մի օրիգինալ եւ ոչ մի բացառիկ բան ինքս երբեք չեմ տեսել այդ թեմաներին անդրադառնալու, միշտ մտածել եմ, ինչպես քաղաքականությունից են խոսում, ինչպես նույն տնտեսական վիճակից են խոսում, ու այնպես էլ սեռակրթությունից, նույն սեռական հարաբերությունների մշակույթից կամ ավելի վատ հասարակական արատներից, բռնության թեմաներից պետք է խոսել։ Եվ միշտ զարմանում եմ, հետո հիշում եմ, որտեղ ենք մենք ապրում, ու ամեն ինչ տեղն են գնում, ինչպես ասում են։ Ինչ վերաբերում է տնտեսագետ լինելուն, այո, это было давно и неправда, ինչպես ասում են, բայց ես շատ լավ սովորող, շատ բարեխիղճ սովորող ԵՊՀ տնտեսագիտության ֆակուլտետի պրոդուկտներից եմ եղել, գերազանց երկու դիպլոմ վաստակել, բայց շատ արագ համոզվել եմ, որ մեր երկրում չափազանց անհետաքրքիր է որպես տնտեսագետ աշխատելը, բանկային համակարգն ինձ դուր չի եկել, և ընդհանրապես էլի շատ արագ հասկացել եմ, որ ինձ հետաքրքրում են ավելի մարդուն մոտ խնդիրները, մարդու կյանքի որակի վրա ազդող համատարած խնդիրները, և անձնային, և ավելի լայն մասշտաբի ողբերգական, գրեթե կարելի ասել, մեր երկրի համար խնդիրները, ու շատ արագ նաև նկատել եմ, որ քիչ են խոսվում։ Այսպես ինձ մտածում եմ, ասում եմ, լավ, այս խնդիրներն ամենուրեք կան, բոլոր ընտանիքներին դիպչում են, սեքսիզմը ճպճպում է ամենուրեք, այսպես թաթախված ենք էլի մենք դրա մեջ, խտրականությունները, սեռական ոտնձգությունները, բռնությունները, ծեծը, երեխա ծեծելուց հոգեբանական ծեծել, այո, հոգեճնշումները, ֆինանսական բռնությունը, այդպիսի բան, ֆինանսական բռնություն եւ կախվածություն, դա ամենուրեք է, դա սա քիչ են խոսում, եւ հասկացա, որ սա այդ դատարկ տեղերից է, որը պետք է մի տեսակ մի ձև սկսել խոսել, որ միգուցե մնացածն էլ հավաքվեն ու շարունակեն 2010 թվականից, երբ ես միացա Facebook-ին, ահա այդքան վաղուց ես սկսեցի կամաց-կամաց արդեն խոսել դրա մասին։ Այդ խնդիրները ձեր շրջապատում կային, թե ինչ-որ անձնական նաև փորձեր, որ դուք որոշեցիք գրել, այսինքն ուրիշ բանա, որ դու այդ խնդրի մեջ ես, ուրիշ բանա, երբ որ դու որոշում ես մեծ հանրության առաջ այդ ամենը բացել ու խոսել։ Չէի ասի, որ իմ անձնական կյանքում կամ անձամբ իմ շուրջ այդքան շատ էր, էլի շատ բաներ նկատում էի իմ մանկության տարիներին, էլ ամեն ինչ այսպես հարթ եւ շատ լուսավոր չի եղել, ես գնացել եմ սովորական վատ դպրոց, ինչպես ասում, սովորական վատ պետական դպրոց, այնտեղ բուլինգ էլ կար, երեխատյացություն էլ կար, խփելու դեպքեր էլ կային։ Չէի ասի, որ իմ անձնական կյանքում այնքան շատ էր, որ ես որոշեցի միայն դրանից ելնելով սկսել խոսել, գրել, նկարել, բայց ես շատ դիտարկող եմ ու շատ նկատող եմ, երևի խնդիրն այդ նկատելու մեջ էր, և ես իմ շուրջ սկսեցի շատ դա տեսնել ու կամաց-կամաց լրացնել այդ չխոսվելու բացը։ Բայց խնդրի էությունը փոխվել է այն տարիներից, երբ սկսեցիք ու հիմա,
Ինչ որ առումը ինչ որ դրական բան փոխվեց։ Ես ընդհանրապես լավատես կին չեմ։ Հայաստանում շատ դժվար է լինել լավատես եւ կին։ Այս երկուսը, բայց ես պետք է փաստեմ, որ դուք շատ ճիշտ ասացիք, գոնե խնդիրների էությունը սկսել է փոխվել։ Առաջ, եթե ավելի մեծ ու համատարած խնդիր էր, որ ոնց թե աղջիկը կույս չի ամուսնանում, հիմա աղմուկը բարձրանում է, օրինակ, այս վերջին սերիալի վերաբերյալ, ոնց թե կարելի է նկարել ֆիլմ, որտեղ փառաբանվում է այդ կուսաթաղանթը, եթե տեղյակ եք, այս վերջին անդադար աղմուկը դրա մասին է, կույր կյանք, թե ինչ, հա, Դիանա Գրիգորյանի հերթական հանճարեղ, այսպես արտաթորանքը, կուզեք կպահեք սա, կուզեք ոչ, բայց դա իմ կարծիքն է, իսկ կարող եմ իր դեմքին էլ ասել։ Առաջ, եթե մարդիկ ավելի շատ բողոքում էին կամայական ոչ կույս աղջիկը ամուսնանալու վերաբերյալ, հիմա բողոքի որակը փոխվել է եւ մենք տեսնենք, որ միգուցե ավելի քիչ, բայց թափ է հավաքում բողոքը այսպիսի ֆիլմի, աղջկան կույս ամուսնանալու պարտադրանքի դեմ, ծնողների տանել աղջկա կուսությունը ստուգել, այս ողջ հետադեմ ճղճիմ մարդու անձնական, նեղ անձնական մարմնի մեջ գլուխը քիթը խոթելու եւ այս ամենի մեջ գանգատները սկսել են լսվել, նկատվել, մենք կարդում ենք, մենք տեսնում ենք, ես եմ շատ տեսանյութեր պատրաստում, նույնիսկ տղա լրագրող, բլոգեր, վլոգերներ են դրան անդրադառնում, այսինքն գոնե որակը այո փոխվել է, կամ մեկ ուրիշ օրինակ էլ բերեմ, բռնության, ընտանեկան, կենցաղային եւ տնային բռնության վերաբերյալ, ուրեմն առաջ կանայք կարող էին ապրել տարիներ շարունակ այդ կենցաղային եւ իրենց նկատմամբ հոգեկան ու ֆիզիկական բռնության մեջ եւ նույնիսկ գլխի չընկնել, որ մի բան այն չէ, ու չմտածել, որ կարելի էր այլ կերպ անել ամեն ինչ, եւ ընդհանրապես միգուցե իրենք արժանի չեն այդ ամենի։ Հիմա սրա որակն էլ է փոխվել։ Հիմա օրինակ ինձ 100-ավոր կանայք ամսվա կտրվածքով գրում են, ես վերջապես հասկացել եմ, թե ինչ վատ պայմաններում եմ ես ապրում, բայց լուծում չեմ գտնում։ Այսինքն մենք գոնե մի քայլ առաջ ենք շարունակել, հիմա գոնե, այո, մարդիկ, կանայք, աղջիկները այս դեպքում չեմ ասում տղամարդիկ խնդիրներ չունեն, իրենք էլ իրենց ունեն, բայց ես մի քիչ ավելի կենտրոնացած եմ աղջիկների խնդիրների վրա, գոնե հասկանում են, որ ահա խնդիր կա, ես տեսել եմ, ես նկատել եմ խնդիրը, բալուծումը որը պետք է լինի, եւ մենք այսպես հասարակությունով պետք է շարժվենք առաջ։ Ինչը նպաստեց ձեր կարծիքով այդ դրական քայլերին, այսինքն դրական առաջընթացին ավելի շուտ ինչը փոխեց։ Երկու գործոն կարող եմ ասենց արագ տեղում առանձնացնել։ Առաջինը ինֆորմացիայի տեղեկության կայծակնային արագությունը, այսինքն ես, այո, հասանելիությունը, այսինքն բոլորի ձեռքին կա ինտերնետ, կամայական պլանշետի եւ գադջետի տեսքով, եւ ես նկարեցի, ասենք, 30 վայրկյանանոց մի հատ վիդեո ընդհանրապես Instagram-ում, վաղը չեմ յուս օրը կամ երկու օր անց այդ վիդեոն հայտնում է TikTok-ում, որտեղ ես ընդհանրապես չկամ, հավաքում է 500,000-ից ավելի դիտում, իսկ մեր հայաստանյան պայմաններում, գիտեք, դա already TV է, մենք Ռուսաստանը չենք եւ Ամերիկան չենք, որտեղ թվերը այնտեղ 10,000,000-ից են նոր ինչ որ բան հաշվում են։ Հավաքեց այդքան, իմ դեմքը սկսեցին դրսում ճանաչել եւ թեման կամ քլնգել կամ օ, տեսեք, ես էլ էի հասկացում, որ սա խնդիր է, փաստորեն իրոք խնդիր է, կամ նույն դերբ հայտնվում է Facebook-ում կամ մեդիաներում, այնտեղ կուսաթաղանթի հերացնելու վերաբերյալ մի հատ post ունեի, եթե կհիշեք, քանի մեդիա անդրադարձա որպես լուրջ post։ Լուրջ հոդված։ Այսինքն, մի գործոնը դա կայծակնային արագությունն է ինֆորմացիայի տարածման, եւ երկրորդը դրա մասին խոսելը։ Եկ, երբ դու տարիներով, ամիսներով, տարիներով ամեն օր ստաբիլ կաթացող ջրի պես խոսում ես, ինքն անխուսափելիորեն ինչ որ արդյունք է տալու։ Կարող է կես քայլ, կարող է փոխի, օրինակ 100 հատիկ աղջկա մտածելակերպ, ասենց չրթիկ, չխկիկ, կամ մի քանի ընտանիք, բայց կուտակային էֆեկտով, նա օրինակ տարվա կամ 10 տարվա կտրվածքով ինչ-որ փոփոխություն
տալու է։ Լավ կլիներ պետական համակարգային լուծումներ լինեին, դրանք շատ ավելի արագ կաշխատեին, ասենք Ստամբուլյան կոնվենցիան, եթե մենք վավերացնենք, վերջապես իհարկե 1-2 տարում մենք ունենայինք չլսված, չտեսնված մշակութային, մտածելակերպային փոփոխություններ, գոնե դրանց ծերմերը, որոնք հետո ծիլ կտային։ Բայց քանի որ դեռ չկան դրանք, ապա էֆեկտ են տալիս խոսել, խոսել, նկարել, գրել, խոսել այս ամեն ինչը։ Եվ հարցազրույցին էի մեր պատրաստվում, սենց իմ մի քանի ընկերների հարցրեցի, թե ունեք ինչ կհարցնեի Լուսի Քոչարյանին, ու մեծ մասը մի այսպիսի բան ասեց, որ Լուսին ճիշտ է ասում, ինչ ասում է ճիշտ է ասում, բայց կան ձևակերպումներ շատ կոշտ, կոպիտ, գուցե որոնք իրենց ականջներին գրեհիկ են հնչում, ու իրենք դա չեն կարում ընդունեն, ասում են, ինչի է տենց խոսում, ինչի չի կարում, սենց խոսի նենց, որ ոնց որ նորմալ չէ, էլի որ ոնց որ սենց մի քիչ ականջահաճոր լինի իրենց, գուցե այդ դեպքում ավելի շատ մարդու հասանելի լինեք։ Ես կարծում եմ, որ ոչ, այստեղ ցավոք սրտի ճիշտ հակառակ էֆեկտն է աշխատում, որքան էլ որ մարդկանց դա դուր չգա։ Մեր երկրում, մեր հասարակությունում մարդիկ ցավոք սրտի շատ են սիրում զբաղվել ինքնախապեությամբ, այսինքն ես չլսեմ, ես չիմանամ, հանգիստ ապրեմ, չեմ ուզում, ինձ մի ասեք, տենց տգեղ, տենց ոչ ականջահաճո բաներ, ես չեմ ուզում լսեմ, ինձ ասեք պուպուշ բաներ, խոսեք բարի բաներից, խոսեք գեղեցիկ, խոսեք սենց-նենց, արեք ամեն ինչ, որի մոտ ստացվի ինքնախապեությամբ զբաղվել, ես սա պնդում եմ քանի տարի արդեն, եթե մեր երկրում ինքնախապեության անձնավորված և խմբակային ինքնախապեության մակարդակը չլիներ այսքան բարձր, միգուցե ես խոսեի շատ ավելի փափուկ, մեղմ ձևակերպումներով և դրանք նույնպես կայծակնային արագությամբ տարածվեին։ Բայց արի ուտես, որ այդ փափուկը և դե հենա գինեկոլոգները տեսնում ենք ինչքան էջուններ, ոնց ասեմ, հա մտեք կամայական գինեկոլոգի մոտ, կամայական սեքսոլոգի մոտ և պրոկտոլոգի մոտ, ոսկեղենիկ հայերենով գեղեցիկ մարդավարի գրված է, հիմա նայեք դիտումները, ով է կարդում, ով է հետևում դրանց, կան իհարկե գրագետ, նորմալ, լավ, ես իրենց կարդում եմ, իվերջո ես եմ իրենց կարդում, կան կարդացող, հասկացող, վերլուծող, նյութը ընկալող և գրագետ, վերլուծող և վերարտադրող մարդիկ, բայց նրանք քիչ են։ Իսկ իմ դեպքում իմ նպատակը քչին ինֆորմացիան հասցնելը չէ, այլ 100 հազարավորների, իսկ իմ դիտումները 100 հազարավորներ են, ու ես տեսնում եմ այդ արդյունքը։ Եթե չլիներ այդ ինքնախապեությունը, փափուկ ասված բաները նույնպես տեղ կհասնեին։ Մեր երկրում մինչև չես, այսպես ասեմ, ես խոսում եմ տգեղ բաներից, ես ոչ թե տգեղ ձևով եմ խոսում, այլ ես այնքան տգեղ բաներից եմ խոսում, երեխա ծեծելն ամենատգեղ բանն է, կույս աղջկա կուսաթաղանթը քննարկելն ամենազզվելի, ամենաքստմնելի բանն է, տղամարդու կողմից անշնորհ զզվելի վերաբերմունքը և աղջկա վարկանիշի հետ այդ քննարկելը, այդ խաղանելը, այդ ամեն ինչ ամենազզվելի երևույթներն են։ Եվ ես ուղղակի զզվելի երևույթներին անվանում եմ ինչպիսին ենք, որ կան, իրենց անուններով նկարագրում եմ, շատ հաճախ դերային գենդերային փոփոխություններով իրավիճակը ներկայացնում եմ, մտնում տակը գրում են, ես ինչ զզվելի բաներ ես դու ասում, ու ես ասում եմ, են ինչ դուք անում եք, ուղղակի գենդերի տեղերը փոխված, որպեսզի դուք կողքից տեսնեք ինչ տեսք ունի այդ ամենը։ Այնպես որ այդ ասողներին ես խորհուրդ կտայի քիչ զբաղվել ինքնախապեությամբ և հաճախ նայել խնդիրների դեմքին, որքան էլ որ դրանք տգեղ ձևակերպումներ և գիտեք, այսպես սենց կրկացնող, կնճրացնող տեսք ունենան, բայց ամեն դեպքում խորհուրդ կտայի հաճախ նայել, որովհետև ես եթե չդիպեի ցավոտ և հիվանդագին տեղի, եթե դրանց կարիքը չլիներ, դիտումներն էլ չէին լինի, իմ անունն էլ ոչ մեկ չէր իմանա, փողոցում էլ չէին ճանաչի, ասենա այս էնա, որ խոսում ասրանից կամ նրանից։ Եվ վերջում ի հավելումն ասեմ, որ ես 5-րդ տարին է
էլի ոսկեղենիկ հայերենով մտնում եմ ուղիղ եթեր Հայաստանի հանրային ռադիոյով։ Ես գիտեմ խոսել շատ գրագետ, ես գիտեմ խոսել շատ փափուկ, շատ բարեկիրթ իդեալական հայերենով, տիրապետում եմ դիկցիայի եւ այլնի։ Այսինքն ես կարողանում եմ դա, բայց ես գտնում եմ, որ դա ճիշտ գործիք չէ։ Այնտեղ ձեր համար ուրիշ լսարան, այնտեղ ձեզ համար ուրիշ լսարան։ Հանրային ռադիոն պետք է լինի մեր երկրի ամենագրական, ամենագեղեցիկ լեզվի թեմաների հնչողության աղբյուրը, ես այնտեղ պահպանում եմ այդ ձևաչափը, իսկ իմ անձնական էջերում ես ընտրում եմ այլ գործիք, որտեղ հանրային ռադիոյի, այսպես ասած, այդ գեղեցկությունը լավ չի աշխատում տգեղ թեմաների համար, եթե ասենք կոպիտ էլի ասեմ։ Բայց եղել է դեպք, վստահում ինձ թվում եղել է, որ վիրավորվեք ինչ-որ մեկնաբանությունից, կամ այս տարիների ընթացքում ինչ-որ մի պահ հիասթափվեք, ասեք լավ, ինչի եմ ես այս ամեն ինչ անում, լավ, հերիք է, դուք այսքան ձեր վրա մի հատ առաքելություն եք վերցրել մեծ, որը ըստ էության գուցե եւ հիմա դապնիները դուք չեք տեսնում, այսինքն չեք զգում նաեւ այդ շնորհակալությունը, թե զգում եք։ Որ ասեմ, շատ հաճախ են ասում առաքելություն եք վերցրել, բայց ես չունեմ այդ զգացումը, որ ես ինչ-որ առաքելություն եմ վերցրել, եւ ես դա գիշերը նստած պլանավորած ու մտածված չեմ արել։ Ինձ որ հարցում են ինչի եք անում, ինչի եք այդքան խոսում, բացասական կոմենտներով, մեկնաբանություններով, սպառնալիքներով, ինձ շատ են սպառնում, ես չգիտեմ, ելում են սպառնում այդքան շատ, այդքան ուղղակի խնդրի մասին խոսելուց, բայց օրինակ ինչ են սպառնում։ Դե վանտանը, տունը զգուշ մտի, երեխուտ կգտնես տեղից, ահա, անջի, մի հատ այդպես մի քիչ վտանգավոր թեմա եմ հրապարակում, ու սպառնալիքներ գնում ենք, հոպեսին պետք է վերացնել, մեր ազգը պղծում ես, փչացում ես մեր աղջիկների մտածողությունը, այևի անհանգստանում են, որ վերջում կույս աղջիկ չի մնա իրենց, որ տուն տանեն, բայց ես նկատի ունեմ, ես ոչ թե առաքելությունը իմ վրա վերցրել, այլ ես չեմ կարողանում չխոսել։ Ինձ մոտ այդ անարդարացիության զգացումը, այդ անդադար աղջիկների հետ շփվել, իրենց շատ նեղ անձնական պատմություններին ծանոթանալը, իրենց օգնելը հոգեբանով, բժշկով, փաստաբանով, ՀԿ-ների կոնտակտներով եւ այլնով, այնքան եմ այդ ամենի մեջ ես լինում, ապրում, որ անարդարության կանդիցիաս բարձրանում է, չգիտեմ ուր, ու ես չեմ կարողան ուղակի լռել, ոչ թե ինչ-որ առաքելություն եմ վերցրել, որ դապնիներ լինեմ, որ շնորհակալություն լինի, չէ, մեր երկրում ոչ մի շնորհակալություն չի եղել ու դժվար է լինի, ինձ չգիտեմ, ԱՄՆ-ում միջազգային մրցանակ տվեցին, որի արդիվ էստեղ ոչ ոք չշնորհավորեց տենց այդ պաշտոնյաներից, հա, ոչ մեկ։ Չնեղվեցեք։ Ես վայ հյուկավլիցի, իրենց համար չէի անում, կամ իրենց համար չէի մրցանակովս ուրախացել, ես ուղղակի ուրախանում էի, որ կա երկիր, կա տեղ, կան մարդիկ, ում համար դա կարևոր է, ովքեր համակիր են, միաբան են, կանանց են ուշադրության կենտրոնում պահում, բայց մեր երկրում դա շատ թույլ, շատ ցածր, գրեթե զրոյական մակարդակի վրա, այսինքն եթե ես այդ դափնիների ու ինչ-որ բանի համար անեի, պետք է չանեի արդեն իսկ երկրորդ օրվանից, որովհետև այստեղ Հայաստանում գնահատանք ուշադրության կենտրոնացում այդ թեմաների շուրջ չկա։ Քեզ կգնահատեն կողքի երկրից, բայց ոչ երկրի ներսից։ Ձեզ ինչ-որ մեկ առաջարկել էր այդ մրցանակին, ո՞նց է դա տեղի ունենում, ո՞նց էին ձեզ գտել։ Շատ կոնկրետ չգիտեմ, բայց ինձ հետ կապվել էին այստեղի ամերիկյան դեսպանատան աշխատակիցները, ովքեր կապ ունեն այդ գոզդեպի հետ ԱՄՆ-ը, եւ այդ ամենը իրենք էին առաջարկել, իրենք ասել են, որ ուշի ուշով հետևում են, հա, ամեն տարի առաջադրում են, ամեն տարի, թե չեմ հիշում քանի, քանի այո, հա, առաջադրում են եւ կանանց են վերաբերում, եւ որոշ չափանիշներ, չափորոշիչներ, ցուցանիշներ կան, որոնց պետք է համապատասխանի կինը, եւ իրենք այդ օրինակ բռնության ձայնի հատկապես աղմուկի հետ կապված շատ ակնդետ հետևել էին, իսկ ես ինչ իմանալ, որ ենք հետևում են մեդիաներով եւ իմ անունազգանունով ամեն ինչով արդեն տեղյակ էին։ Հա, ու ես ինձ մի տեսակ ասցի, գիտեք, ինձ շատերը ասում են, որ ես
հորինում են, որ դրանք իսկական չեն, գիտեք ինչ քմծի ծաղտվեցին, ասեցին լավ է դի, մենք ձեզ ինձ լավ գիտենք ձեր երկրում ինչ է կատարվում, մենք մեր հետազոտություններ ունենք, մեր ուսումնասիրություններ ունենք, ու մենք բացարձակ կասկած չունենք, ուստուգելու բան չկա էլի, ինչ կատարվում է, էդ էլ գրել են, էդ էլ դուք հրապարակում եք, ոչ մի կասկած այդտեղ չկա, և հասկացրին, որ իրենք լուրջ մարդիկ են, լուրջ կազմակերպություն են, և լուրջ մրցույթ է, և իրենք ուղղակի ուզում են գնահատել, այդպես իրենք առաջարկեց։ Ինչ-որ բան փոխեց ձեր կյանքում այդ մրցանակը։ Որ ասեմ, առաջ ու հետո այդ դոյի պոսլե դարձավ իմ կյանքը մրցանակից հետո, ոչ, բայց ինձ շատ հետաքրքիր էր իրենց նմանատիպ ՀԿ-ների, նմանատիպ կազմակերպությունների խնդիրների հետ առնչվելը, որ իրենք կազմակերպել էին այնտեղ հատուկ ինձ համար, այնտեղ ամենքին իր թրիպն ուներ երկրով և իր ծանոթությունները ու այսպես նեթվորք հաստատելը ուներ, դա շատ հետաքրքիր էր ինձ համար, շատ օգտակար էր, իմ մոդելի մտածողություններ մշակվեցին, կատարելագործվեցին, ես հասկացա, որ ես պետք է շարունակեմ չլռել կամ խոսել, ես հասկացա, որ տարիների խոսելը, այո, տարիների խոսելը, սոցիալական կապիտալ հավաքելը վերջում ինչ-որ տեղից, ինչ-որ ձևով դուրս է գալիս, այս անգամ մրցանակով դուրս եկավ, իսկ օրինակ հոկտեմբերին կգնամ Վիլնյուս, էլի իրենք են գտել ինձ, հրավիրել են երկրի ինֆլուենսերների մեծ միթափ է լինելու, այնտեղ տարբեր ռիսկային թեմաների մասին խոսելու, փորձով կիսվելու եւ այլն, այսինքն սա այսպիսի մի շարան է, շարանի սկիզբ է դնում, երբ քեզ սկսում են ուղակի հետևել, ճանաչել, հրավիրել, որևէ մրցանակ կամ միթափի մասնակցություն ընծայել, որով դու հաստատում ես քո այդ արդարացիության զգացումը, որ այո պետք էր, այո պետք է շարունակել, ու բակ դիրժած էլ ինչպես ասում են, սա որպես փոփոխություն։ Մի անձնական այսպես հարցել տամ ու անցնենք մյուս գայուն թեմաներին, այսինքն անձնական են առումով, որ զուտ շահարկվում է ձեր ամուսնալուծված լինելը, երեխաների հետ հարաբերությունները, այսինքն դա շահարկվում է նաև ձեզ, ասենք ասեմ, անլուրջ ներկայացնելու փորձերի տեսքով, ո՞նց եք դրանց վերաբերվում, որ ձեր անձնականն են շահարկում։ Այո, այո, մեր երկրում, ծիծաղսել է գալիս, մեր երկրում, երբ ուզում ենք կին քննարկեն, առաջին իր անձնական կյանքը, որովհետև դու ուրեմն լուրջ և վստահելի կին չես, եթե դու ամուսնացած չես, հա։ Իսկ ես չեմ խոսում նրա մասին, ես ամուսնալուծված եմ, ամուսնալուծված եմ, երկրորդ անգամ եմ ամուսնալուծված, երրորդ անգամ եմ ամուսնացած, թե ոչ, ես դրա մասին չեմ խոսում շահարկումներից խուսափելու համար, սոցցանցերում միակ բանն իմ անձնական կյանքից, որ ես թույլ եմ տալիս երևալ, դա իմ աղջիկն է Սոֆին, այն էլ էլի հանրոքուց նպատակներով ես շատ եմ խոսում ծնողավարությունից, ծնողավարական հմտություններից, սեռակրթությունից, երեխային վերաբերող և մամաներին օգնող, ինչու չէ նաև պապաներին ես պրոցեսի մեջ հրավիրող թեմաների մասին, ես նկատել եմ, որ Սոֆին ինպես էքստրովերտ է, շատ է սիրում իմ հետ տեսանյութեր ստեղծել, ես իրեն բացատրում եմ, թե մենք ինչ ենք անում, ու ինքը միշտ հա, կկարդան ուրիշ մամաններ, ուրիշ բալիկների հետ կանեն, հլը հլը սա անենք, մի հատ կարող է ինչ-որ մամայի դուր գա, ինքն էլ գա բերի բալիկին խմբակ և այլն, այսինքն ինքը շատ ներգրաված է այդ հանրոքուտ գործունեություն ծավալելու մեջ, եթե ես նկատեի, որ իրեն դա դուր չի գա, դա դուրս չի գալիս կամ ինքը մի քիչ այլ բնույթի երեխա է և հավես չի իրեն ու հետաքրքիր չի, ես միգուցե նրան էլ չերևացնեի սոցցանցերում, իսկ մնացած ոչ մի որդին չի ուզում երևա այդ, ոչ իմ որդին հոգեկան առողջության լուրջ խնդիր ունի, նա նրա այդ գիտակցությունը և հոգեկան առողջություն չեն ներում գիտակից կերպով մասնակցելու, և ես նրա մասին ևս չեմ խոսում, որովհետև շահարկումները շատ-շատ են, ուղղակի փաստում եմ, որ նա ունի առողջության խնդիր հոգեկան ոլորտի։ Չխոսելով, գիտեք, շատ լուրջ նպատակ ունի նաև իմ անձնական ինտիմ կյանքի մասին չխոսելը,
ամուսնացած են, որիորդ անգամ եմ ամուսնացած, ամուսնալուծված են, թե չէ եւ այլն, որովհետեւ իմ դիրքորոշումն այսպեսին է. Հետևեք ինձ որպես կնոջ, ուղակի որպես կնոջ եւ ուղակի որպես խոսող, ինչ որ բան նկարող, ինչ որ խնդրից խոսող կնոջ, մի հետևեք ինձ որպես ինչ որ մեկի կին, ինչ որ մեկի դուստր, ինչ որ մեկի մամա նույնիսկ, ինչ որ մեկի քույր, լավ քույր։ Դե մեր մոտ սիրում են, չէ՞, նույնացնել, ասում են, դեռ ամուսնալուծվածը հաստատ բոլորին խորհուրդ է տալի ամուսնալուծվել, որ չգիտեմ, էսա բոլորին խորհուրդ է։ Ես մաքսիմալ զերծ եմ պահում ինձ այդ կապող եւ շահարկող թելերից, այսինքն եթե խոսում ա, ուրեմն կույս ա, որ խոսում ա, մի շրջան կար ի դեպ ինձ, չնայած որ երկու երեխա ունեմ, պնդում էին, որ ես կուբան եմ, ծեր կույս եմ, դրա համար պետք ա խոսում, շահարկվում, որ ես վերջնական դիրքորոշում եմ ընտրել, դուք չեք հետևելու իմ ինտիմ եւ անձնական կյանքին, որպեսզի կապեք իմ բարձրացած թեմաների հետ, ոչ, դուք տեսնելու եք ինձ որպես ուղղակի կին, մաքսիմում մի մամա, մի երեխայի մամա, ով ծնողաբարությունից է խոսում եւ ուղղակի միասին է անում երեխայի հետ այդ ամեն ինչ, հեսա նա կմեծանա եւ կառանձնանա ինձնից սոցցանցերում, եւ նպատակը դա է, որտեւ մեր երկրում քեզ շատ դժվար են կնոջը ուղակի սենց առանձին որպես կին, ով խոսում է, ով ապրում է, ով թեմաներ հետաքրքրության շրջանակներն են, լսեք այդ կնոջը, հեչ պարտադիր չի իմանաք նա կողքը տղամարդկա թե չէ, որ մի հատ էլ իր բարձրացրած թեմաները անպայման կապեք տղամարդու առկայության հետ։ Մեր երկրում տղամարդ ունենալու նևրոզա տիրում, ամուսնանալու նևրոզա տիրում եւ հիվանդագին տենդ է, էլի կողքը տղամարդ լինի, որ գնահատվի, որ կանաց երջանկություն լինի, կես լինի, չեմ խնկիսում այդ մարդկանց, ասենք։ Ես դա չեմ ուզում ինձ հետ լինի եւ ես մտադիր եմ չտեղեկացնել ես որիորդ անգամ ինչ եմ անում այս կյանքում։ Ուզում եմ նաեւ այսօր մի թեմայից խոսենք, որը առանձնապես դեռևս շատ չի քննարկվում Հայաստանում։ Մենք քոեջից մասնարարպես շատ ենք իմանում բռնության, չգիտեմ, հազարավոր հա թեմաների մասին են ինչ որ աղջիկները գրում են, բայց այդ խառասմնթի մասին առայժմ այնտեղ շատ չի բարձրաձայնվում, ասեմ, որ խառասմնթը դա այն երևույթն է, երբ հիմնական աշխատավայրում քեզնից բարձր պաշտոնով տղամարդը օգտվելով իր լիազորություններից ստեղծում այնպիսի իրավիճակ, որ դու չես կարողանում իրեն մերժել սեռական հարաբերություններ ունենալու համար։ Կա արդյոք այս երևույթը Հայաստանում, ինչ ես կարծում։ Օ, շատ հետաքրքիր ու բարդ թեմա եք բարձրացնում, որովհետև դուք ճիշտ եք, սա նոր, այ ոնց ես նկարագրեցի, կանայք մեկ էլ մի 10 տարի, 15 տարի բռնության մեջ ապրելով մտածում եմ, կարող է ես էլ եմ բռնության ենթարկվում։ Հիմա այս աշխատավայրում եւ գործնական հարաբերություններում, ի դեպ սա պարտադիր չի աշխատավայրում եւ մարդիկ մեկ-մեկ օֆիս են պատկերացնում, բայց հեչ պարտադիր չի, դու նույնիսկ ֆրիլանսեր լինելով քո գործատուից կարող ես այսպիսի մտքերի եւ ակնարկների ենթարկվել, ու շատ հաճախ մարդիկ աշխատավայրում ու գործնական հարաբերություններում այդ harassment կոչվածը կամ սեռական ոտնձգություն կոչվածը հասկանում են, գիտեք ոնց, սենց եկավ, ձեռք տվեց քեզ, ինչ-որ կոնկրետ գործողություն արեց կամ բռնաբարեց կամ զորով պաչեց կամ ու վերջ, կամ ասենք ասեց, եթե դու ինձ, չգիտեմ, մորալ սեքսով չբավարարես, ես քեզ դուրս կանեմ գործից, բայց սա չի, էլի, սեռական ոտնձգությունը աշխատավայրում, ու սա էլ է, բայց սա շատ ջնջին տոկոս է կազմում, միայն դա չի։ Սկսած սեռական բնույթի ակնարկներից, այն որ կինը մտնում է սենյակ, ասենք կարող է ինչ-որ գործատուն կամ նրանից բարձր հաստիկ զբաղեցնողները սկսեն իր ներկայությամբ քննարկել արտաքինը, դեկոլտեն, սեքսուալության աստիճանը, գեշես թե սիրուն ես այսօր, վախ ես կանեի քեզ, վախ են կանեի քեզ, իր ներկայությամբ կամ ոչ իր ներկայությամբ, բայց այնպես, որ նա իմանա հետո, կամ հասնի իրեն, կամ լսի պատահաբար, այս թեթև երանգներից մինչև շանտաժով սեքսը, այս բոլոր, այս ողջ սպեկտրը, այս ողջ գունապնակը
մտնում է սեռական ոտնձգության կամ այդ հրասմընթ կոչվածի մեջ։ Ինչտու՞ն է սպասարկման ոլորտում։ Դա տարիներ շարունակ մենք ունեցել ենք, ուղղակի ոչ մեկ դրա անունը չգիտի, որ կոչի դա։ Գիտեմ, որ դա, այո, չգիտեմ, որ այ այդ ինչ կատարվում էր, դա հենց դա էր։ Հայաստանում մենք այս խնդիրն ունենք, որ մի քիչ երևույթները, պատկերացումները եւ իդենտիֆիկացիան բավականին ուշ են տեղացնում, բայց լավ է, որ հասնում են։ Ես եթերից առաջ էլ ասեցի, որ հիմա մի ՀԿ-ներից մեկի հետ եմ համագործակցում, անուններ բան եւ այլն չեմ տալիս, հուսամ իմ լսարանները մեծ են եւ ես կներկայացնեմ այդ ամենը, ու դուք կիմանաք, բայց համագործակցում ենք հենց այս խնդրի վրա կենտրոնանալով, հավաքում ենք պատմություններ, ես օգնում եմ նաև իմ լսարանից պատմություններ հավաքել, որտեղ մոտ 80%-ից ավելքին կանայք են, իսկ սեքսուալ հարասմենթը գաղտնիք չի, որ կանանց նկատմամբ ճնշող մեծամասնությամբ։ Ես չեմ ասում տղամարդկանց նկատմամբ չկա, բայց ու այնտեղ մի քիչ այնպես շատ այլ է։ Մենք հավաքելու ենք պատմություններ, այդ պատմությունների հիման վրա մշակվի առաջարկ, ներմուծելու օրենք, օրենքով կարգավորվող վիճակ, տեղեկացնել, իրազեկել կանանց, թե որն է այդ սեռական ոտնձգությունը աշխատավայրում, լինել պահանջատեր, լինել զգոն, չհանդուրժել։ Գիտեք, հերիք է մի 10 դեպք պատժվի, մի 10 աղմուկ, մի 10 դատական գործ եւ որակ կփոխվի այս դաշտում։ Ես համոզված եմ, ինչպես մենք արտասահմանյան երկրներում մի դեպ շատ ենք տեսնում։ Մարդիկ դա քարտուղարուհի էսպես ամաչում են աշխատել, ինձ թվում է դրա տակը, որտեվ դրված է հիմնականում հենց այդ։ Հիմա ճիշտ է փոխվել են անունները, դարձել է ադմինիստրատոր, որ այդ ադմինիստրատիվ գործավար եւ այդ ենթատեքստը տակից դուրս գա, բայց սա էլ է դրական փոփոխություն։ Գոնե ենք կարծրատիպային քարտուղարուհին, որի հետույքին անցնելիս կարելի էր մեզ ճպացնել եւ ոչ մեկ վեր չէր թռնի, որ դուդը քարտուղարուհի է, բայց իր գործերից մեկը դա է, հետը գնալ ինչ որ գործնական հանդիպման, կողքը նստել, առաջ եթե կհիշեք Պագալովնա հետը քնել, այսինքն առաջ քարտուղարուհի եւ սիրուհի այդ լրիվ նույն բանն էր։ Հիմա նույնիսկ հակված են գործավարի կամ ադմինիստրատիվ օգնականի, նույնիսկ տղա արական սերի ընդունելը, շատ բան է փոխվել այս առումով, բայց եթե այստեղ մի բան փոխվել է, քողարկված խնդիրները ես չի ասի, որ փոխվել են։ Դուք տեսել եք աշխատանքի հայտարարությունները։ Բարետես տարիք է նշված, որ մեռանք ասելով։ Մարդան է գալիս իրեն, հա, այո, չի կարելի, դա չի կարելի, դա վիրավորական է արդեն, ոչ թղամարդկանց, ոչ կանանց համար, այդ էյջիզմը մի արեք էլի արդեն, այդ հին է, վրայից հնության այդ գեղչկական գավառամիտ, այդ զզվելի հոտ է գալիս արդեն, այդ տարիքը նշելը, բարետես արտաքինը նշելը, աշխարում ես բոդի պոզիտիվ արդեն, չգիտեմ, արդեն հնանում է, մեր մոտ հլ է էլի տեղ չի հասնում, որ չի կարելի բարետես արտաքինով ընդունարանում գործի ընդունել։ Դու ընտրի ում կընտրես, բայց մի գրի է տանտել բարետեսը։ Լավ կլինի նաև ընտրելիս չանես, բայց սա արդեն մնում է ամեն մեկի բարեխղճության եւ բարեէթիկական նորմերին հետևելուն, բայց հայտարարության մեջ չպիտի գրվեն։ Իսկ մենք տեսնում ենք դեռ բարետես, տարիք նշված, 25 տարեկան մինչև չգիտես։ Շիկահեր, աշխատել կամ ես որ շուտով 40 եմ, այդ ինչ չեմ կարողանել, որ կարող է անել 25 տարեկան ադմինիստրատիվ օգնական օրինակ էլի։ Հա, այնտեղ պետք է գա անձնական հանդիպումների, քաղաքից դուրս ինչ-որ գործողումների, մի հատ ազատ ոճի լուսանկար, մի հատ ասես կարդումս, ասես արտասահմանում կարելի էր հաճիկով դատի տալ այս հայտարարությունը գրողին։ Իսկ մենք հենց նոր պետք է բացատրենք, իրազեկենք, հասկացնենք կանանց ու աղջիկներին, որ գիտեք, այ նկատեցիք սա, ոտնձգությունն է, նկատեցիք նա, դիմեք պատժի տարբերակների եւ այլն եւ այլ։ Շատեր կասեն դու շատ հեշտ ես խոսում, որտեղ հա ունես ֆինանսական անկախություն, չունես առանձնապես այսպես խնդիր բնակության, ու այսինքն որ ասում են տակը տեղից ա ձենդ գալիս էլի։ Գիտեք, իմ անձնական կյանքի ուղին չիմացողները միգուցե ասեմ, որ տակ տեղից է գալիս, բայց
Ну, ես հարուստ չեմ, եւ ես տքնաջան աշխատում եմ եւ ամբողջ կյանք տքնաջան աշխատել եմ ֆինանսական ինքնուրույնություն ունենալու համար։ Ես իմ դիպլոմավորված մասնագիտություններով չաշխատելու դեպքում, ես պատկերացնում եք, ինչքան դժվար է մասնագիտություն փոխել, այնտեղ ես մի տարի հաճախել եմ լրագրող հաղորդավարների պատրաստման Սուսանա Ալեքսանյանի դպրոցը, բայց ու բլոգերություն չէ սովորի ոչ մի տեղ, ինֆլուենսերություն չէ սովորի, այսինքն էլ ամեն ինչը այնպես ինքնա ինքնուս եւ ինքնակրթությամբ զբաղվելու արդյունքում է ստացվել։ Ես չէի ասի, որ ես շատ հեշտ ուղի եմ անցել հիմա մեծ-մեծ կամ տակ տեղից խոսելու համար, բացարձակ ոչ, էլի չեմ ուզում մանրամասնել իմ անձնական կյանքի տարբեր դրվագներ եւ դիպվածներ, բայց այն, ինչպես ռուսները ասում են, это было далеко не легко, ու ես այն ամենի մասին, ինչի մասին ես խոսում եմ, ես դեմքով ճանաչում եմ այդ դեպքերը, ասենց կարճ ասեմ, ամեն ինչ խորքից, ներքին խոհանոցից, իմ օգնած աղջիկներից, իմ կարդացած, տեսած անձնական խորհրդատվություն տրամադրած այս ամենից ես գիտեմ, ես այդ բոլոր խնդիրները դեմքով անազգանունով ճանաչելով եմ խոսում եւ երբեք դա տակ տեղից չի։ Իդեպ ես շատ կանանց աղջիկների անվճար հոգեբան ունեմ, ընկերով օգնում եմ, ընկերուհի ով ինձ օգնում է այդ հարցում, անվճար բժշկական, գինեկոլոգ, սեքսոլոգ, դե ես այդ ոլորտի հաղորդավար եւ լրագրող եմ, ու իրենք ինձ հետ պատրաստական միաբան լինելով անվճար խորհրդատվություններ անում են, այլ կոնտակտներ փաստաբանների եւ այլնի բոլորին ճանաչում եմ, տրամադրում եմ։ Այն կանայք, ովքեր չեն ուզում դուրս գալ այդ վիճակից, դա նրանից չի, որ ես տակ տեղից եմ իրենց խորհուրդ տալիս դուրս գալ, դա նրանից է, որ իրենք ուզում են ավելի շատ պատրաստ են ինքնախաբերությամբ զբաղվել եւ հուսալ, որ մի օր լավ կլինի, քան ինչ որ քայլ ձեռնարկել։ Դրա համար ես ինձ չեմ մեղադրի, այսպես ասեմ։ Հարցերը իհարկե շատ-շատ են ձեզ, թեմաները անսպառ, բայց ժամանակը սպառվում է, վերջին հարցն էլ տամ ու ավարտենք։ Այս երևույթներից harassment, ֆիզիկական բռնություն, հոգեբանական բռնություն եւ այլն, որևէ մեկով դուք ինքներդ անձնապես բախվել եք ձեր կյանքում։ Աշխատանքային գործնական հարաբերություններում ակնարկներ եղել են, ասես թեթևից սկսեմ։ Չէ, տնային կենցաղային բռնության թութուտու չեմ ենթարկվել, նու եթե թույլ տայի կենթարկվեի, բայց ես այդ հարցում սարսափելի ագրեսիվ եմ, թույլ չտալու հարցում նկատի ունեմ եւ կապերը ու բոլոր տիպի կապվածությունները կտրելու, եթե նկատում եմ, որ եւս երկու քայլ ու ես կենթարկվեմ այդ ֆիզիկական բռնության, հոգեճնշումների եւ հոգեբանական բռնության ենթարկվել եմ, որի արդյունքում ամուսնալուծվել եմ առաջին անգամը։ Տեսեք, առաջին անգամը ասում եմ, առաջին անգամը նշում եմ, այսպես, սրանցից այսքանը կառանձնացնեի, բայց ինչպես ասում են, պարտադիր չի լինել կին գինեկոլոգ դառնալու համար եւ պարտադիր չի ունենալ երեխա մանկական հոգեբան դառնալու համար, այդպես էլ ես չեմ կարծում, որ մարդը պետք է ենթարկվի բոլոր տեսակի բռնությունների, ճնշումների եւ խնդիրների, որպեսզի խոսի դրա մասին։ Ես հակառակը կխնդրեի, կհորդորեի ուշադրություն դարձնել նաեւ այն խնդիրների վրա, որոնց դու միգուցե անձամբ չես առնչվել, բայց պետք է նկատել, պետք է նկատել, պետք է խոսել եւ հնարավորինս օգնել։ Հեչ պարտադիր չի, որ ասենք դու լինես սև ամորթ հասկանալու համար, որ ռասիզմը վատ բան է, ասենք կարճ ասեմ։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շատ շնորհակալ, շատ հետաքրքիր էր։